Պարոն Մինասյանը քիչ առաջ ելույթ ունեցավ, որտեղ խոսեց, որ Հայաստանում խախտում են քաղաքական իրավունքները եւ պետք է ավելացնել քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները եւ դուք վերջի ժամանակները բավականին մեծ ժամանակ եք անցկացնում ոստիկանություններում կամ իրավունքներ եք պաշտպանում կամ դուք եք որպես սուբյեկտ այնտեղ հայտնվում նույնիսկ այն ժամանակ երբ որ միայնակ ինչ-որ բողոքիացիա եք իրականացնում հա կանգնում եք պլակատով սա նոնսենս է սա Հայաստանի ոչ մի իշխանության ժամանակ նման երևույթ չի եղել եւ հետաքրքիր է որ այդ երևույթը կարտարվում է մի իշխանության ժամանակ որը մենք այդ խախտումները Եվ տեսնում են քաղաքացիական հասարակության, որը ողջունում է եւ մասնակցում է այդ ամեն ինչի մեջ։ Ոստիկանների հետ է շրջում քաղաքներով, այդ փողոցներում, ոստիկանական շրջում քաղաքներով, այդ փողոցներում, ոստիկանական ֆունկցիաներ է իրականացնում։ Սա աննախադեպ երևույթ է, այլ ինչպիսին են ձեր գնահատականները։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ինչպես նշեցիք, այո, վերջերս մի փոքր հաճախակի եմ այցելում ոստիկանության բաժիններ եւ պետք է նշեմ այնուհանդերձ, որ ամենևին բացառիկ չէր այն երևույթը, երբ որ մենք այսպես ներնագրված միայնակ ակցիա իրականացրեցինք եւ բողոքի ձայն ենք բարձրացնում, բողոքի ձայն բարձրացնելու իրավունքը մարդկանց վերադարձնելու համար։ Եվ դա բացառիկ դեպք չէր, ինչպես հարգելի պարոն Իշխանյանը նշեց, եւս երկու դեպքեր դրան նախորդել։ Այսինքն սա համակարգային երևույթ է։ Ես, քանի որ պարոն Իշխանյանը խաղաղ հավաքների ազատության հետ կապված ներկայացրեց բավական ամբողջական, բավական ծավալուն եւ հետաքրքիր զեկուցում ես այսօր ինքս էլ նախնական պայմանավորվածությամբ դրա մասին եի խոսելու ես ընդամենը մի քանի լրացում կանեմ այդ թեմային եւ կխոսեմ երկու այլ հարցերի մասին առաջինը առհասարակ ինչպես ենք մենք իրավական համակարգում արձագանքում կորոնավիրուսով պայմանավորված այս արտակարգ դրությանը արդյոք արտակարգ դրությունը ունի թե չունի այլ ընտրանք Արդյոք այն նորմատիվ ակտերը, որոնք որ կայացվում են դրանք, նորմալ ձևով են կայացվում, ինչքանով է նորմալ, հենց այսօր նոր կարգ մտավ այդ անձնագրերը, այդպես որ տարածված է, որ ունեցիր անձնագիր փրկիր կյանքեր այս արդեն զավեշտի հասնող մոտեցումը։ Եվ առհասարակ ինչպես է իրավական մեր համակարգը արձագանքել այս խնդրին։ Սա առաջին թեման, որին ես փորձեմ ամբողջական հնարավորինս ամբողջական անդրադառնալ։ Եվ երկրորդը, ինչ որ առումով շարունակել հարգելի պարոն Մինասյանի բարձրացրած հարցը, ինչ իրավական հետևանքներ կարող է ունենալ այս ամենը այն մարդկանց համար, որոնք այսօր կրում են յուրաքանչյուրիս հիմնարար իրավունքների համար պատասխանատվությունը։ Որքան էլ որ մենք ավելի ճիշտ որ թե մենք այլ նրանք ընդեն որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, իշխանությունը իրականացնում են կոնկրետ մարդիկ եւ նրանք են կոնկրետ պատասխանատվություն կրում բոլորիս իրավունքների համար, առաջերտին կյանքի իրավունքի համար, առողջության պահպանման իրավունքի համար, ի՞նչ մեխանիզմներ են այստեղ առկա։ Ես ձեր թույլտվությամբ այս հարցերին կանդրադառնամ։ Նախ շատ արագ անդրադառնամ խաղաղ հավաքների ազատությանը։ Մի բան ունեմ ընդհանեն ավելա լրացնելու մի պարոն Իշխանյանի ներկայացրածի։ Մեզ մոտ Ժամանակին կար թյուր մտածում համաձայն որի եթե հավաքը օրինական չէ, ընդունենք օրինական չէ։ Ին պարագայում օրինակ մեծ հարց էր, սա հավաք է թե չէ։ Երկրորդ մեծ հարցն այն էր, եթե անգամ հավաք էր, ընդունենք թե հավաք էր, չնայած հավաք չէր, օրինական էր թե ոչ։ Բայց ընդունենք թե հավաք է, ինչ որ մարդիկ հավաք են իրականացնում եւ ընդունենք որ հավաքը օրինական չէ։ Ինչ իրավունքներ ունի պետությունը։ Սա կարևոր հարց է, որին ոնց որ թե մենք առանձնապես չենք անդրադառնում։ Օրինակ երկու օր առաջ 3 իրականացվող
հավաքները, այսինքն քաղաքական բնույթ ունեցող հավաքները, խորհրդարանական ֆրակցիայի ղեկավարի հետ կապված այս ապօրինությունների կապակցությամբ մարդիկ բողոքում են եւ փաստացի հավաք են։ Ոստիկանությունները ասում են, ապօրինություն է կանոն, ծրում են, հավաքում են, տանում են պատասխանատվության ենթարկում։ Օրինական է թե օրինական չէ։ Ես 2015 թվականի ծայնագրություն եի գտել եւ իմեջում տեղադրել էի, ցանկացողները կարող են դիտել, շատ լայն տարածում ստացա, որտեղ մի մարդ որոշած հիշեցնում է Նիկոլ Փաշինյանին, ենթադրաբար հենց Նիկոլ Փաշինյանն է, հայտարարում է հավաքների ազատության մասին օրենքը իր ձեռքին 32-րդ հոդվածը մեջբերելով, կարծեմ Էլեկտրիկ Երևան միջոցառման ժամանակ հայտարարում է, որ եթե հավաքը կրում է խաղաղ բնույթ, ապա ոստիկանությունը պարտավոր է ապահովել հավաքի անվտանգությունը։ Ես փորձեցի հնարավորինս նաև տեքստը ամբողջությամբ վերարտադրել 2015 թվականին։ Եվ շատ ճիշտ է ասում Նիկոլ Փաշինյանը, եւ շնորհակալ ենք այդ մոտեցման համար, որ 2015-ից մեր այսօրվա մոտեցումը նա պաշտպանում է։ Ինչ է ըստ էության այս գաղափարի իմաստը։ Սա այսպես կոչված հանդուրժման սկզբունքն է։ Հանդուրժման սկզբունքը մի բան է ասում. Եթե հավաքը խաղաղ է, չի կարող պետությունը գալ ծրել, մարդկանց գողանալ տանել, մարդկանց չգողանալ ձերբակալել, քաշքշել, վնասվածքներ հասցնել։ Ես այս երեսպաշտության վրա իսկապես զարմացած եմ։ Այն նույն մարդիկ էին, է։ Հաց կարող է հնչի, բայց ի՞նչ անի պետությունը։ Շատ սովորական, ինչպես ընդունված է։ Հետո թող խաղաղ հավաքը ավարտվի, դու պատասխանատվության ենթարկիր անձանց։ Կա դրա բոլոր հնարավորությունները։ Կա դրա բոլոր հնարավորությունները։ Եթե գտնում ես Կանչի անձին դատարան, հիմա օրինակ ես վարչական պատասխանատվության ենթարկված չեմ, պետությունն է գտնում, որ ես կատարել եմ վարչական իրավախախտում։ Եթե այդքան ռիսկ անեն եւ դիմեն դատարան, ես դատարանում կներկայացնեմ բոլոր փաստարկները։ Այսինքն նույն ձևով ռիսկ արեք, գնացեք դատարան, ասեք, այս մարդը ապօրինի հավաքի է մասնակցել։ Ծրամասին է խոսքը։ Ավելին, համաճարակի անունը տալով էլ ավելի են մեծացնում համաճարակային վտանգը։ Ինչու՞։ Հանդուրժման սկզբունքը, ինչպես նշեցի, պահանջում է, որ ոչ միայն ոստիկանությունը ձեռնպահ մնա միջամտելուց հավաքին։ Նորից կրկնեմ, նորից կրկնեմ, եթե հավաքը խաղաղ է, իսկ այս վերջին օրերի հավաքների հետ կապված որևէ մեկը որևէ նկատառում չէր արել խաղաղ լինել, չլինել հետ կապված, ֆանտաստիկ կարգապահությամբ էին մարդիկ այսպես դրսևորում, եւ որքան էլ կարելի է ասել ոստիկանական ուժերը սադրում էին իրենց անհամաչափ գործողություններով, որևէ մեկը, չնայած տեսնում էին կադրերում, որ ֆիզիկական հնարավորությունները բավական լավ վիճակում էին գտնվում, որևէ դիմադրության գործողություն չարեց, եւ ես էլ երբ որ դիտորդություն է անում այդտեղ, հիմա այն հրապարակավ կասեմ, այն ժամանակ էլ, որ անկախ ամեն ինչից, անկախ որ հիմա ես հայտարարում եմ, որ այդ գործողությունները խստորեն ապօրինի են, միևնույնն է, եւ չպետք է դիմադրել, միևնույնն է, դա անթույլատրելի է։ Եվ այսպես խաղաղ հավաքների կապակցությամբ պետությունը ոչ միայն պարտավոր է չմիջամտել, այլև պարտավոր է կոնկրետ գործողություններով ապահովել հավաքի անվտանգությունը։ Ինչ է դա նշանակում այսօր։ Այսօր կորոնավիրուսի պայմաններում դա նշանակում է ոչ միայն այսպես սադրիչներին հանել տանել, ինչպես սովորական պայմաններում, այլև օրինակ ստեղծել սոցիալական հնարավորություն, տալ սոցիալական հերավորություն, նշանակում է տալ սոցիալական հերավորության հնարավորություն։ Երկու պահանջ կա՝ դիմակ եւ հերավորություն։ Մարդիկ դիմակով են, դա անհատական պատասխանատվության խնդիր է, բայց հերավորությունը մարդուց չի միայն կախված։ Դու պետք է տարածք տաս մարդկանց, նույն ազգային անվտանգության ծառայության դիմաց։ Բերել մցրել էին բակերը շենքերի, որպես արդեն դիտորդ եմ ասում, որտեվ մինչև ինձ վարչական ձերբակալման ապօրինի ենթարկել, ես 10-15 րոպե հասցրեցի դիտորդությունը։ Բերել էին ոստիկանությունը բակեր էին, մարդիկ իրար կապած շատ այսպիսի վիճակ են ստեղծել։ Բանակցեք ղեկավարների հետ, ասեք, հետո մենք մեր պատասխանատվության հարցը կբարձրացնենք, էլի բարձրացրեք, խնդիր չկա, շատ եք ուզում բարձրացրեք դատարանում, փորձեք ապացուցել, որ մարդը անօրինականություն է արել, տարածտայք մարդկանց։ Սրա մասին կարծես ոչ ոք չի խոսել, դա պետության պարտականությունն է։ Եվ այն երեսպաշտները, որոնք որ հիմա ասում են, թե օրինական մեկը կա, անունը չեմ էլ ուզում տամ, որովհետև չեմ պատրաստվում այդ մարդու անունը տալ, ասում են, դե գիտեք, օրենքի օրինական պահանջը չի կատարել։
օրենքի օրինական պահանջը չի կատարում։ Իմար գնացեք տեսեք ձեր ղեկավարները ժամանակում օրենքին օրենքի օրինական պահանջ կատարում են թե չեն կատարում։ Այսքանը առաջի հարցի մասին, ես շատ կարճ կանդրադառնամ երկրորդ եւ երրորդ հարցերին։ Առաջինը պարետի որոշումների հետ կապված, ընդհանրապես շատ կարճ անդրադառնամ, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը սահմանում է, որ նորմատիվ իրավական ակտեր կարող են կայացնել բացառապես սահմանադրության նախատեսված մարմինները։ Եթե որևէ մեկը սահմանադրության մեջ գտնի պարետ բառը, ես ներողություն կխնդրեմ եւ այսպես խոսքերս հետ կվերցնեմ։ Չկա պարետը սահմանադրության նախատեսված մարմին չի։ Ինչ իրավունք ունի առհասարակ պարետը կանոններ սահմանել։ Դրա մասին մենք ի սկզբանե ենք բացահայտել, բայց գիտեք ինչ, սկզբում կար այսպես կոչված հանդուրժողականության սպասում, այդ հետո առաջացավ դժգոհություն եւ ցասում։ Եվ դրանից ելնելով մենք չենք այս հարցը, բայց հիմա բարձրացնում ենք, ով է պարետը առհասարակ սահմանադրության, որ միապել կանոններ սահմանի։ Եվ այդ հարցը բարձրացնելու է իհարկե իրավական ճանապարհով։ Իհարկե փորձել են մայիսին ինչ որ ձևակերպումներ տալ, ասելի պաշտոնե է գործում վարչապետը կամ փոխվարչապետը, բայց եթե ի պաշտոնե է գործում, թող որոշումը լինի ոչ թե պարետի որոշում, իսկ պարետի սկզբանե նախատեսված էր որպես համակարգող կազմակերպող, այլ փոխվարչապետի որոշում, վարչապետի որոշում։ Երկար ժամանակ այնքան շատ կներեք ցածր գրագիտություն ունեին, որ չէին նայել, որ պարտավոր է ցանկացած նորմատիվ իրավականակ, թեկուզ մենք հիմա համարում ենք դա ապօրինի, վերջում մի հատ գիծ դնեն եւ գրեն Ա կամ Ն տառերը։ Ա նշանակում է անհատական, որ կոնկրետ անձին է վերաբերում, Ն նշանակում է նորմատիվային, որ բոլորիս է վերաբերում։ Այդ տարական բանը չէին իմանում այդ մարդիկը, վերջերս որ պարետի որոշումները կառավարության կայքում նայեք, տեսեք, որ 10 օր առաջվանից սկսեցին որոշումների կողքը գծիկ դնել, գրել Ա կամ Ն։ Ինչ եք ուզում այս մարդկանցից իրավական գրագիտության տեսանկյունից։ Ես քանով համանապատվում երկրորդ բլոկի մասով եւ երրորդ բլոկի մասով։ Այլ մարդիկ ովքեր որ ասում են, դե ամբողջ աշխարհում համավարակ է եւ այլն եւ այլն, այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ մեր երկրի որևէ քաղաքացի պատասխանատու չէ կորոնավիրուսի առաջացման համար, դրա մասով ով է դրա մասին խոսում։ Բայց բոլոր պետությունների ղեկավարությունները պատասխանատու են իրենց քաղաքացիների առջև կորոնավիրուսային ճգնաժամին արձագանքի համար։ Սկսած նախական խումից, կանխումից մինչև հետևանքների վերացում։ Այդ դրա համար ոտքով գլխով են պատասխանատու յուրաքանչյուր պետության ղեկավարություն իր քաղաքացիների իրենց քաղաքացիների առջև։ Առողջության պահպանման իրավունքի մասին ենք խոսում։ Այստեղ միանշանակորեն առկա է կյանքի իրավունքի խնդիր։ Եթե եվրոպական դատարանի իրավաբանությունը մենք ուսումնասիրենք, երկրորդ հոդվածի, որը կյանքի իրավունքն է, մենք տեսնենք ծավալուն իրավաբանություն երկու հարցի շուրջ։ Հարց առաջին՝ առողջապահական պատշաճ համակարգ ունենալը կյանքի իրավունքի բաղադրիչ է։ Յուրաքանչյուրս իրավունք ունենք ունենալ, իրավունք ունենք պահանջել, որպեսզի պետությունը պատշաճ համակարգ ունենա առողջապահական։ Իհարկե բազմաթիվ գործոններ են հաշվի առնում, բայց դա նախադեպային որոշումներով, ինչը չեմ ուզում մասնագիտական թվարկեն որոշումներ, եւ այլն, դա մարդու կյանքի իրավունքի բաղադրիչ է։ Եվ երկրորդը, պետությունը պատասխանատու է առողջապահական համակարգում ուրեմն մահացած անձանց, որ կյանքի իրավունքի մասը կազմում մահացած անձանց մահվան պատճառների հետաքննության համար, քննության եւ պատճառները վերանելու համար, դրա համար պետությունը պատասխանատու է։ Այսինքն կյանքի իրավունքի խախտում ոչ միայն այն է, որ պետությունը մարդու զրկում է կյանքից, այլ նաեւ այն է, որ պատշաճ քննություն չի իրականացնում կյանքի իրավունքի զրկելու հանգամանքների կապակցությամբ։ Իսկ մենք ինչ ենք անում, մեր պետությունը ինչ է արել, օրենքով ապացույցներ են վերացնում։ Ասում են, կորոնավիրուսի պարագայում չենք իրականացնելու դիահերձում։ Սա նույնպես խնդիր է, բայց այսօրվա խնդիր չէ իհարկե։ Այս հարցերը նույնպես ժամանակին վստահ եմ, որ բարձրացվելու են։ Այսքանը ես համապատասխանում եմ, այսքանով շնորհակալ եմ։